Այսօր մեր բանակում տասնյակ, հարյուրավոր զինծառայողներ լեզուներ են սովորում օտար, որովհետև զինծառայողը, այդ թվում մենք պետք է ժամանակակից կրթական տեխնոլոգիաներին էլ հասանելիություն ունենանք։ Եվ այն սպառազինությունը, որ մենք ձեռք ենք բերել, միայն դա օգտագործելու համար լեզուների որոշակի իմացությունը պետք ունենալ։ Ստեղ էլ մեր ընկալումները պետք է փոխվեն, այդ ընկալումների փոփոխությունը, որովհետև հիմա մենք սպառազինություն ենք ձեռք բերել, որը կիրառելու, արդյունավետ կիրառելու համար կրթական որոշակի ցենզ է պետք։ Այդ կրթական ցենզից ներքև գտնվող ոչ մի զինծառայող այդ բանը, դա այդ ժամանակակից սպառազինությունը, դա ընդամենը մետաղի ջարդոն է։ Մետաղի ջարդոն եւ ուղղակի հեշտ թիրախ։ Ոչ մի օգուտ չի տալու, ընդամենը զոհերի թիվն է ավելացնելու։ Դրա համար կրթությունը ամենակարևոր բանն է նաև այս տրամաբանության մեջ։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։